Եվ նույնիսկ պարոն Շևյանի պատասխան, իրան մեջ միան թաքնված այսպես հանգանք կար, հյուսիսային այսպես իշխանությունների մասնակցությունների ներողություն, նաև արգանք, ծարա, որովհետև այսօր Ռուսաստան պետությունը դարել է գել երկրորդական, արդեն ընդհանրապես տարածքային ինչ-որ բան։ Ռուսաստանին ում է հիմա բանի դեր դնում, բացի նրա ատոմային զենքին։ Ռուսաստանը իշքան է գլուխով իր զենքերով, իր այսպես ասած ռակետներով, նա արդեն զրոյական մանկարտական։ Մի օր շաբաթում Ամերիկան, Եվրոպան կուտեն Ռուսաստանին։ Որևիցե խնդիր չկա, Ռուսաստանը հիմա գիտի իր վիճակը Պուտինը մասնավորապես եւ ամենակարևորը այդ հարգանքը ցարերի նկատմամբ ոչ ոք լուրջ չի մտածում, որ Պուտինը թքած ունենա ռուս ժողովրդի ամառային ներողություն Պուտինը ինքը թքած ունենա, ինչու՞, լավ իմանալով, որ Ադրբեջանի 6 միլիարդ դոլարի զենք տալով նա հեռացնում է Ադրբեջանի ռուսական կախվածությունից, որովհետև մեկ Ադրբեջանը Թուրքիային ավելի մոտ կրնի, քան Ռուսաստանին, իսկ զինված հզոր Ադրբեջանը արդեն ամեն ձևի քաղաքացիական ռուսական նկատումներին հարավային Կովկասում, նա միայն 2 միլիարդ դոլար անձնական գերբանը փող դնելու համար մենակ իր գրպանի համար ծախեց ոչ ռուս ժողովրդի շան։ Շատ լավ, ինչ սպասենք։ Հիմա ներողություն դեռ չեմ։ Հիմա ես հարցնում եմ, եթե Պուտինի փողերն ա վտանգի տակ, երբ որ սանկցիաներ են մցվում նրա և մյուսների նկատմամբ բարեմուտքից, Պուտինը դառնում ա փողամոլ, Պուտինը դառնում ա ընդամենը խաղալիք, և նրան ստիպում են հանգան զենչանես Հայաստան երկրում։ Դու քանի գլխանի ես այն կերքու կոմպետներն են քաշվում, դու քանի գլխանի ես, որ փորձես ընդել ինչ-որ բաններ անել, և ես ուրբան դրությամբ, ցավալին են է, որ ողջ հայ ժողովուրդը դեռ մտածում է հզոր Ռուսաստան, դեռ այսպես 3 ամսի իններ, դուք գիտեք, որ հաղթանակը եղել է ամսի 8-ին մայիսի, ոչ թե ամսի 9-ին, Գերմանիան կապիտուլացիան ստորագրել է, իսկ Ռուսաստանը Սովետը ամսի 9-ին է նշում հաղթանակի օրը, մենակ մի պատճառով, որպեսզի չեխոսլովակիան գրավի մի օր ավել մոտավորապես 30,000 զինվոր կորցնելով չեխոսլովակիան գրավեց, և որևիցե մեկը որ չի իմանում, որ հաղթանակը ոչ թե հայերենական պատերազմի հաղթանակն է, Ռուսաստանը պեշկայր կտրված էր, կորած էր արդեն 41 թվին, եթե Ամերիկան ու Անգլիան չլինեին, և Ամերիկան Անգլիան, որ հաղթեցին պատերազմը, բոլորը գիտեք Ստալինգրադյան ճակատամարտի մասին, իսկ գիտեք, որ Ստալինգրադյան ճակատամարտը իր մասշտաբներով 3 անգամ ավելի քիչ է եղել, քան թե Թունիսյան ճակատամարտը, և որ Մոնտգոմերի և Էյզենհաուերի բանակը գրավեցին 300,000 ռումելի բանակի գերի վերցրին, իսկ Ստալինգրադում ընդամենը 92,000 է, խատնված մարդիկ, որ մինչև հիմա մտածում են հզոր Ռուսաստան, հզոր Պուտին, ով ա նա, ինչպես կա, նա ով ա, որ դրա հետ պետք է քանարգանքով լսել, դա մի քիչ կնդրեմ։